Այսօր մեր Հայաստանի Հանրապետության եւ ամբողջ հայության ամենակարևոր տոնորից մեկն է։ Մենք ամենածանր ժամանակներում, երբ որ մենք ընդհանրապես նյութական եւ քաղաքական լուրջ քննություններ Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետությունը մենք կարողացանք կառուցել այն, ինչ որ այսօր ունենք, որով մենք բոլորը համարում ենք մեր պարքը, մեր պարծանքը։ Եվ միաժամանակ ուզում եմ շնորհակալություն հայտնել ամբողջ մեր ժողովրդին, իսկ Ռուս հայությանը, բոլորի տոնը շնորհավոր, սա իսկապես լավ տոնը, պետք է ուրախանան։ Ուզում եմ գլուխ խոնարել նրանց առաջ, ովքեր այսօր ֆիզիկապես չկան, մեր հետ չէ, բայց հոգեպես մեր հետ են, նրանք վերևից երևումս ավելի շատ պարտավորեցրել են մեր պարտականությունները կրկնապատվել, եռապատկվել, եւ մենք պատրաստ ենք։ Այսքանը բանակի տոնորվան եւ խրամատն կանա զինվորներին, առաջին զինծառայողներին, հրամանատարներին շնորհավորում եւ բոլորին անփորձանք ծառայություն, բարի վերադարձ իրենց օջախները։ Հիմա հարցը ինչ վերաբերում է, երբ որ խոսում են բանակցությունների մասին, պետք է այդ բանակցությունները պաշտոնական ինչ-որ փաստաթուղթի շուրջ արվի, այսօր իհարկե բանավոր է գնում, եւ նրանք, ովքեր խոսում են, որ պետք է ժողովրդներին պատրաստել խաղաղության, ես համոզված եմ, հորդորում եմ, առաջարկում եմ, որպեսզի համապատասխան ինստիտուտները, համապատասխան երկրի ղեկավարները նախ պետք է տարածաշրջանում կնքվի խաղաղության պայմանագիր։ Եթե մենք չունենք խաղաղության պայմանագիր, մենք չունենք այն փաստաթուղթը, որը միջազգային հանրությունը կճանաչի այդ փաստաթուղթը, ինչի մասին է խոսքը, ժողովրդներին պատրաստել խաղաղության։ Ժողովրդ, հիմա հարց եմ տալիս, դուք պատրաստում եք խաղաղության։ Այսինքն պետք է ունենանք այն ֆորմատը, այն փաստաթուղթը, որպեսզի մենք կռվարար ժողովուրդ չենք, մենք միշտ խաղաղության պատրաստ ենք եղել, մենք չենք հրահրել Հայաստանի Հանրապետությունը եւ այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, մենք պարտադրված մտել ենք պատերազմ, մենք գտնվել ենք շրջափակման մեջ, Արցախի ինքնավար մարզը գտնվել է շրջափակման մեջ, մենք պարտադիր մտել ենք պատերազմ, մենք ընդունել ենք այդ պատերազմը պարտադիր, մենք այն ժամանակ էլ 1988 թվականին, երբ արդեն սկսեց ազգային, այսպես ասած, ազատագրական շարժում, մենք տերմինը հետագայում դրեցինք որա։ Մենք օգտվելով, հիմք ընդունելով ԽՍՀՄ սահմանադրության, հիմա չեմ հիշում, 52-րդ հոդվածները երևի, ազգերի ինքնորոշման կետ կար այդ հոդվածը, մենք առաջնորդվեցինք, որպեսզի այդ կետով մեր պատմական, մեր իրավական, այսպես լղիմը, երբ 1921-23 թվականին ունենք այդ համապատասխան փաստաթուղթը, բռնակցեցին Ադրբեջանը, մենք չունեցանք այդ ստատուսը։ Այսինքն անհասկանալի է, եւ դրան դիմաց մենք ստացանք պատրաստ։ Միանշանակ։ Միանշանակ փաստաթուղթ է պետք, որպեսզի Ադրբեջանում ապրող ժողովրդը, Ռուսաստանում ապրող հայերը եւ ադրբեջանցիները, Հայաստանում ապրող ժողովրդը, հայերը եւ մեր փոքր ամուսինը, Արցախում ապրող մեր ժողովուրդը, որպեսզի իմանանք ինչի մասին է խոսքը։ Իհարկե, ստեղ մարդ կա, որ ուզում է պատերազմ լինի, իհարկե ոչ, որևէ մեկը չի ուզում, բայց պատրաստվելու համար մեզ փաստաթուղթ է պետք լինի, այսինքն ռեգիոնում, տարածաշրջանում պետք է կնքվի այ Մինսկի խմբի հովանուներ, կնքվի այդ պայմանագիրը խաղաղության։ Կապել եք ԱԳՆ-ի հետ, փորձել եք հարցնել այդ հաղորդագրության իմաստը ինչ էր, որ ասում եք պատրաստել խաղաղության։ Այսինքն քայլեր է, վերաբերում է դրան, քայլեր է, ես չեմ բացառում, որ կարող է ինչի մասին մենք խոսում ենք, որ ունենանք այդ փաստաթուղթը։ Ասում են չունենք, նոր ժողովրդականը ասում է, հետագայում, այսինքն հետագայում, դա քայլեր է, որը կարող է եւ այսինքն հաջորդ քայլը լինա, որպեսզի կարող հայկական կողմ որպեսզի առաջարկի, առաջադրի այդ ունենանք այդ փաստաթուղթը։ Միանշանակ բանավոր բոլոր խոսակցությունները վերելու է ամենավատ վիճակին։ Բանավոր խոսակցությունը, քաղաքականությունը բանավոր հարցեր չեն լուծում։ Պարոն Բալասանյան, արդյոք Ստեփանակերտի համար կարող է ընդունելի տարբերակ լինել կարգավիճակի դիմաց որոշակի, այսպես տարածքային զիջումների գնալը։ Միանշանակ ասեմ, ոչ, այն չէ, որ մենք ինչ որ այսօր խոսում ենք, որ մենք 100% ամեն ինչ անելու ենք, որպեսզի տարածքների որևէ խնդիր չլինի։ Բանակցությունները ցույց կտան, բայց Արցախյան կողմը եւ համայն հայությունը
պատրաստ չէ որևէ տարածքային զիջում, ինչ որ բանի դիմաց։ Մենք ժամանակին այդ զիջումները արել ենք։ Այ հիմա այս պահի դրությամբ մենք 88 թվականի զիջումները արել ենք, մենք 91 թվականի զիջումները արել ենք, երբ որ հրաժարվել է, և Հայաստանն այդ զիջումները արել, երբ որ Արցախը այն ժամանակ անխաղաղություն ցուցակեց, եւ մենք Միացյալ Հայաստան ունենք։ Մենք 91-94 թվականի ՄԱԿ-ի ընդունած 4 բանաձևերը պաշտպանել, պահպանել ենք, մենք զիջումները արել ենք։ Երբ որ Ադրբեջանի վիճակը ծանր էր, ՄԱԿ-ում բանաձև էին ընդունում, մենք ձեռնպահ էինք ունում հարձակողական, թաքցնելով որևէ բան չկա։ Իսկ Ադրբեջանը մեկ ամիս, երկու ամիս արդեն իր զորքը վերադասավորում էր, զինտեխնիկան վերում էր, ես սկսում էր հարձակողական մարտերը, օպերացիա։ Մենք 4 անգամ զիջել ենք, մենք 94 թվականի մայիսի 12-ին զիջել ենք։ Նրանք նամանան, երբ որ 3 պետական պաշտոն են զբաղացել, կամ այսօր են զբաղացում, խոսում են, որ մենք 94 թվականին շատ թույլ ենք եղել, կներեք հայտարարությանս ամոթի իրենց, մենք թույլ չենք եղել։ Մենք թույլ ենք եղել սկզբնական շրջանում, երբ որ արդեն Հայաստանի հետ մենք ցամաքային ճանապարհը բացել ենք, մենք եղել ամենա ռեգիոնում տարածաշրջանում ենք եղել ամենահզորը, եւ Հայաստանը եւ Արցախը մենք թույլ չենք եղել։ Այնպես չէ, որ ասում եմ մայիսի 12-ին շուտով մենք պարտադրված գնացել ենք, այ Ադրբեջանին մենք զիջել ենք։ Այ մենք ոդկով այն ժամանակ գնում էինք վիլիսներով, մեր բարերով ասած, մենք ադրբեջանցի զինվոր չենք տեսնում, մենք չենք զիջել այդ Ադրբեջանի, մենք չենք զիջել 94 մինչև 2016 թվականը, մենք չենք զիջել 2016 թվականի ապրիլին, երբ որ արդեն հայկական կողմը պատրաստ էր հակահարձակողական օպերացիան, եւ Ադրբեջանը չգիտեմ ինչ վիճակում, այդ զիջում չէր, ինչ էր զիջել Ադրբեջանը։ Բոլասեն, այս բանակցությունների ֆոնին ինչպիսի դրամատրություններ են Արցախում քաղաքական վերնախավի կողմի զինվորական սաների կողմից։ Գիտեք, դուք էլ կարող եմ ասել, դուք էլ մի մտահոգվեք, որևէ մեկը պետք չի մտահոգվի, բանակցություններ են հերթական անգամ, բանակցությունը պարտադիր պայման են, պետք է, բանակցությունը պետք է լինի, կարող եմ մի օր դրական պատասխան ստանալ, մի օր բացասական, դուք էլ մի մտահոգվեք, մտահոգվելու որևէ ցե բառ չկա, այսինքն այնպես չէ, որ հայկական երկու հանրապետությունները ժողովրդը իրան զինված ուժերը շատ թույլ ենք, վախած մտազնկուղները, բայց այս որ իրանց ոչ ասենք կարող այդ բոմբերը մեր վրան, այդպիսի հասկացողություն չկա։ Մենք այսօր ավելի քան երբևիցե իրականությունից քան հարուստ իր զինված ուժերը, իր ժողովրդը, իր նյութական, իր գումարային արժեքներով չի եղել։ Բոլասյան դաշնակցություն առաջարկում է հնարավորին սեղմ ժամկետում ռազմաքաղաքական դաշինքի մասին համաձայնագիր կնքել Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջեւ։ Դուք տեսնում եք այդ համաձայնագրի անհրաժեշտությունը։ Միանշանակ դա պարտադիր պայմանան օրից ենք ուկում։ Հիմա քիչ առաջ մենք խոսում էինք, որ պետք է ամեն ինչ անել փաստաթղթերով Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների միջեւ, պետք է լինի այդ փաստաթուղթը։ Դա պարտադիր պայման է։ Իրավական է, հա։ Եվ իրավական, միանշանակ։ Միանշանակ ես կողմնակից եմ, եւ մենք այդ առաջարկությունը ժամանակին արել ենք ներկայացնելու իշխանությունը, եւ այդ գործընթաց, այսպես ասած, այդ աշխատանքը գործընթացի մեջ է, եւ համոզված եմ, որ մեկ ժամանակից հետո ունենալու ենք այդ պայմանը։ Աշխատանքներ ատարում, որևէ բացասական բան չկա, դրական պատասխան աշխատանքներ ատարում այդ փաստաթղթի շուրջ, ուրիշ ոչ մի բան չկա։ Ոչ մի բան, միջազգային հանրությունը շատ լավ կընդունի, համոզված եմ։ Հիմա եթե Հայաստանի Հանրապետությունը ինչ-որ տեղ պետք լինի պատասխանատվության ենթարկի, կարող ասեմ, մենք տենց բաներ չենք հա, փաստաթուղթ պետք կանի, որպեսզի մենք կարողանանք միջազգային իրավական դաշտում եւ Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը համապատասխան գործընթացներ, միջոցներ, քաղաքականություն, չգիտե, համագործակցություն զինված ուժեր, համագործակցություն իր ապահովարմիներ, դատախազություն, ԱԱՑ, ոստիկանություն, այս ամեն ինչը պետք է կարգավորվի փաստաթղթերով։ Պարոն Բալասանյան, Սերյան Օհանյանի նկատմամբ հարուցված քրեական գործի վերաբերյալ ինչ կարող եք ասել մարտի 1-ի գործով նրան, այո, նրան մեղադրանք է առաջադրվել սահմանադրական կարգի տապալման մասով, ով նա ժամանակ զբաղեցնում էր գլխավոր շտաբի պետի պաշտոնը, եւ այս մասով հա կուզենայինք նաեւ ձեր կարծիքը։ Գիտեք, համանդրական կարգի տապալման հոդվածը մի քիչ ծիծաղելի է, ձեր համար էլ է երևի ծիծաղելի, ասինքն ոնց եք բանանում, այսօր Նիկոլ Փաշինյանը ինքը համանդրական կարգը տապալի, որպեսզի ինքնորից մնա վարչապետ,
Ինչ ծաղել է, էլի, ինչ է նշանակում սամանդրական կարգը տապալել են։ Այսինք սամանդրական կարգը կտապալի այն ուժը, որ իշխանության չէ, իշխանությունում գտնող մարդի, ինչ է սամանդրական կարգը տապալում։ Բայց իշխանություն եղել է, ինչ է նշանակում, ես այդ չեմ հասկանում այդ հոդված, որ դուք ասում եք սամանդրական կարգը տապալելու։ Բանակը ես չեմ տեսնում, որ այն ժամանակ մասնակցել են ներքաղաքական, միգուցե մասնակցել են ոմանք, բայց այդ հրամաններին չի մասին դուք ժամանակ առ ժամանակ արծո այդ հրամանները այդպեսի բան չկա, 0038 հայտնի հրաման։ Հիմա ժամանակ եկա, բոլորդ կտեսնեք, ասեք ամոթ ամեզ, ես ինչի պոչից, այս 0038 հրամանը զորքը բերվել է զորանոցային իրավիճակին, որը ցանկացած երկրում կգնան դրա, եւ դուք տեսնում եք եւ ինչա կատա, եւ զորքը չի մասնակցել ներքաղաքական հարցել, դուք զորք տեսել եք այն ժամանակ, որ կրակում էին։ Բայց 7 չլիամուխա ովքեր էին դրանք այդ կրակում։ Դերքի զորքերը։ Բանակը չունի այդպիսի զինատեսակ, էլ չունի այդպիսի զինամթերք, էլ չունի, երբևէ չի ունեցա, դա ներքին զորքերին է։ Չի կարելի այդպեսի բաներ ասած, եւ նամանավատես վերջի ժամանակները մենք տեսնում ենք այդ զոհվածների ծնողներին, երբ որ տարբեր քաղաքական դիվիդենդներ շահելու համար այդ ընտանիքներին գցել են այդպիսի ծանր վիճակի մեջ, ամոթ է մեզ, չի կարելի այդպեսի բաներ արած, ինչ է նշանակում սպանել են, որպես արտակարգ դրություն մտնել։ Դու գիտեք դրանք ովքեր արտահայտում են այդ բառը, կարճ ժամանակից հետո շատ փիս վիճակի մեջ են ընկնելու։ Ես չգիտեմ ընդհանրապես, բայց ամոթ է, չի կարելի ասել։ Փիս վիճակի մեջ ովքեր են ասում։ Նրանք ովքեր սխալ բաներ են ինֆորմացիա են տալիս մեր ժողովրդին, ամոթ է։ Դա ցաղելի է ժամանակական կարգի տապալման այդ հոդված, այսինքն կարծում եք Ռոբերտ Քոչարյանին կալանավորել են լեցի ցաղելի, հա, մնացած պաշտոնյաներին մեղադրակ առաջացել են լեցի ցաղելի Արությունյանին, 4-ին էլ։ Բերեք բոլորին կալանավորենք, բոլորին։ Ընդանստենք, հետո ՀԿՑ-ն որոշի, ով է մեղավոր, ով մեղավոր չի։ Այսինք կալանքը ինչ կապ ունի այդ երբ որ քրեական գործահարուցված։ Նրանց մասնակցությունը, այսինքն այդ բանջ, ես չգիտեմ ինչքանով, ով ինչքանով է մասնակցել, դա քննչական ծառայության գործերն է։ Չխոչնդոտ են այդ պատճառով կալանքի տակ են գտնվում այն պաշտոնյաները, որոնք դա նորից եմ ասում, նորից ուժային կարոտն է, այսինքն հատուկ կարող ասել, երբ որ այսօր վճիռ չկա, ես ինչպես կարող եմ մարդու վրա մեղ դնել, ասել դուք հատուկ կրակել եք Տիգրան Աֆկարյանի վրա, հա, Աֆկարյան, չէ, որպեսզի ինչ արտակարգ իրավիճակ կամ դուրսում մտցնենք, մի քիչ ծիծաղել է այն օրը, ես չեմ հավատում։ Այսինքն Քոչարյան անհիմն է կալանավորվել, պան Բալասյան։ Ժամանակների գյուղը տեսնակ չեմ կարող ասել։ Մարտի 1-ի 10-ը զոհը ում վրա այդ մեղքը, պան Բալասյան։ Դատարանը կորոշի։ Քա 10 տարի անցավ։ Եկենանեք էլ ապա։ Եկեք բան չանենք, էլի, մի քիչ բան չանենք, էլի, առաջ չեն գնանք, ես խնդրում եմ առաջ չեն գնանք, չի կարելի։ Սպասենք դատարանը որոշում կա։ Չի կարելի, օթիս չի կարելի մարդկանց վրա մեղք գցած, սրանց սպանել են արտակարգ դրություն մտցնեն, չգիտեմ ես ինչի քանդել են, ես ինչ անեն, պեչ, իմ հորդորը, դուք էլ, օգնեք, պետք է պատասխան տա այդ։ Ես ծանոթ եմ այդ նյութերին, ծանոթ եմ լրատվամիջոցներից։ Մանվել Գրիգորյանի դեմ մեղադրանքն էլ է անհիմն։ Չեմ կարող ասեմ, չեմ կարող ասեմ, ես հիմա որ ծանոթ չեմ այդ նյութերին, ես ինչ իմանամ, ասենք լրատվամիջոց ձեզանից եմ իմանում, ով ում երբ եմ բռնել, ինչ եմ բռնել, մենք տեղյակ չենք։ Բայց դուք ասացիք 0038 հրամանին տիրապետել։ Ժամանակ է գյուղը կտեսնակ, որ դա կապ չունի ընդհանրապես մարդի 1-ի դեպքի, իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է, բոլորին շնորհակալություն, լավ մնացեք, ամենայն բարիքներ։